Բարի լույս Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում վրատվական կենտրոնը։ Այսօր անկախության տոնն է, ճիշտ 30 տարի առաջ 1991 թվականի սեպտեմբերի 21-ի հանրաքվեում Հայաստանի ժողովուրդը ձայների ճնշող մեծամասնությամբ քվեարկեց խորհրդային միության կազմից դուրս գալու եւ անկախ պետություն ստեղծելու օգտին։ Այս 3 տասնամյակների ընթացքում Հայաստանն անցավ 3 պատերազմների միջով եւ այսօր կանգնած է լրջագույն այդ թվում անվտանգության եւ ինքնիշխանության հետ կապված մարտահրավերների առաջ։ 44-օրյա պատերազմ մից գրեթե 1 տարի անց բազմաթիվ հայ գերիներ դեռ ադրբեջանական բանտերում են ընդվորում, նրանց թիվը այսօր էլ հստակ չէ։ Ավելի քան 4 ամիս է հարյուրավոր ադրբեջանցիներ գտնվում են Հայաստանի տարածքում, սահմանային միջադեպերը պարբերական են դարձել ու դեռ հստակ չէ, թե որտեղով են անցնելու Հայաստանի սահմանները։ Ղարաբաղի հարցը, որից եւ սկսվեց անկախության պայքարը, այսօր ավելի քան անորոշ է, բանակցությունները մտել են փակուղի։ Առավոտից Հայաստանի եւ Արցախի բարձրաստիճան պաշտոնյաներն այցելեցին Եռաբլուր Պանթեոն, իմ գործընկեր Նաիրա Նալբանդյանի հետ են կապ հաստատել։ Նաիրա, բարի լույս, այսօր փաստորեն նոր կանոններ էին սահմանվել, լրագրողները ոչ միայն պաշտոնյաներին մոտենալու դժվարություններ ունեցան, այլ ընդհանրապես տարածքում աշխատելու ինչ էր կատարվում, ինչու տասնյակ ոստիկանական ուժեր հսկեցին լրագրողների տեղաշարժը, արդյոք ինչ-որ բացատրություն տրվեց այդ սահմանափակումներին, դու ուղիղ եթերում ես։ Աստղիկ, բացատրությունը այսպիսին էր, անվտանգությունն ու աղողակարգն է դա որոշել, լրատվականը այսպես բացատրեց, լրագրողների համար հատկացված մի քանի քառակուսի մետր տարածք կար, կարմիր ժապավենով առանձնացված, որտեղից մենք ըստեյության նորմալ տեսանելիություն էլ չունեինք, ինչքան որ մեզ հաջողվեց ֆիքսել բարձրաստիճան պաշտոնյա Եռաբլուր այցելած բարձրաստիճան պաշտոնյաները Նիկոլ Փաշինյանն էին, հանրապետության նախագահ, կառավարության անդամներ, ազգային ժողովի պատգամավորները, մենք չկարողացանք չտեսանք համենայն դեպս արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին, կաթողիկոսին եւս չկարողացանք ֆիքսել, ավելի ուշ արդեն պաշտոնական աղբյուրներով տարածված տեսանյութերից դա հնարավոր կլինի ճշտել։ Ես նշեմ, որ ստեյության նորմալ բացատրություն չեղավ, թե ինչով էին պայմանավորված այդ սահմանափակումները եւ կորց սահմանափակումները միայն լրագրողների նկատմամբ չէին, Եռաբլուրի տարածքում զոհված զինծառայողների ծնողները եւս բողոքի ակցիային կազմակերպել, մի քանիսը մինչեւ Նիկոլ Փաշինյանի եւ մյուս պաշտոնական այրերի այցը հայտարարեցին, որ թույլ չեն տալու Փաշինյանին եւ մյուսներին մոտենալ իրենց զինվորների գերեզմաններին, նրանց էին մեղադրում տեղի ունեցածի մեջ, մինչ ծնողները լրագրողներին հարցազրույց էին տալիս եւ պատմում այդ ամենը, նրանց ուժով հեռացրեցին տարածքից, լրագրողներին հորդորեցին իրենց համար նախատեսված հատվածում միայն սպասել, ավելի ուշ երբ արդեն ժամանեց Նիկոլ Փաշինյանը եւ մյուս պաշտոնյաները, պարզ դարձավ, որ լրագրողներին չեն թույլատրելու նաեւ ծաղկեպսակի տեղադրման աղողությանը մասնակցել, մենք աստիճաններից առաջ գնալ չկարողացանք, բայց այդ հատվածում մեզ համար լսելի էր, որ ծնողների վանկարկումները, լացի ձայներ էին լսելի, ամենայն հավանականությամբ նրանք իրենց դժգոհությունը այդ ընթացքում հայտնել էին, պաշտոնյաներին պարբերաբար լրագրողներ իրենց նախատեսված հատվածից ձայն էին տալիս, հորդորում պատասխանել հարցերի, բայց այդ հորդորներն անպատասխան մնացին եւ միայն պաշտոնյաների հեռանալուց հետո լրագրողներին թույլ տվեցին ազատ տեղաշարժվել Եռաբլուրում։ Ես նշեմ, որ նաև բացատրություն չհաջողվեց ստանալ, թե նախկին նախագաներ այս միջոցառմանը հրավիրվել են, չեն հրավիրվել կամ պատրաստվում են այցելել, թե ոչ։ Ես առաջարկում եմ տեղի ունեցածի հետ կապված առանձին կտորներով ծանոթանալ։ Իմ երեխուտուն, իմ երեխեքի օջախ չգա։ Ես իրան չեմ հրավիրել։ Խնդրում եմ։ Մենք դիրքեր, ես ու Արսենը ողորմություն ենք խնդրել, փող ենք խնդրել ժողովրդից։ Մի խանգարեք։
Ես իրաց մոտ կգնամ։ Ո՞վ ես եմ վիրավորում։ Միրոֆեր, ես ինձ մի տարս։ Ժորժա, մենք գնացել ենք դիքե։ Ամեն ինչ գնամ ատամ, դե։ Ըստինա։ Դետը գախտ։ Բոլոր դետը։ Ամո։ Հայաստանի անկախության համար կյանքը տված անձանց հիշատակը արգելենք դիտել այստեղ մենք ես ուզում եմ նաև այսօր զուսպ բայց շնորհավորեմ մեր անկախության 30-ամյակը եւ այս կնոջ համանապակուն շնորհակալություն Հարգանքիտուրք եմ ատուսվել Հայաստանի ազատության և անկախության համար զոհված անձանց եմ երանց։ Իսկ որքանով եք իշխանության քայլը ճիշտ համարում լրագրողների գործը սահմանափակվել են։ Հայաստանում այսօր պաշտոնական միջոցառումներ կանցկացվեն նաև համերգ հանրապետության հրապարակում։ Կապ ենք հաստատել իմ գործընկեր Կարլեն Ասլանյանի հետ։ Կարլեն, բարի լույս, դու ուղիղ եթերում ես, չնայած պատերազմում որդիներ կորցրած ծնողներից ոմանք պահանջեցին չեղարկել կամ հետաձգել երեկոյան միջոցառումը, այն կկայանա ամփոփենք, ինչ է նախատեսված այսօր։ Լսում եմ։ Բարի լույս աստղիկ, այստեղ նախատեսված է հանդիսություն միջոցառում, որը մեկնարկելու է ժամը 20-ին, ինչպես նախապես հայտարարվել է հրավառություն չի լինելու, միայն լուսային ներկայացում, սիմֆոնիկ նվագախումբ, երգ և հայտարարվել է նաև, որ բոլոր ժամանակների սիրված երգերն են հնչելու, ինչպես նաև հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ, Խաչատրյան, Տերտերյան, ընդհանրապես վերջին օրերին հանրային լայն քննարկման առարկա էր արժե, արդյոք մեծամասշտաբ տոնակատարություն անցկացնել անկախության 30-ամյակին մի մթնոլորտում, երբ Հայաստանը պաշտոնական տվյալներով 4000 զոհ ունի, անհետ կորածներ, գերիներ, տարածքային որուսներ, հիմա էլ սահմաններին իրավիճակը հանդարտ չէ և վարչապետը նույնիսկ ստիպված եղավ ներողություն խնդրել գունագեղ տոնակատարություն իր արտահայտության համար և շեշտեց, որ այսօրվա միջոցառման առանցքը հենց Արցախյան պատերազմում զոհերի հիշատակի հարգանքն է, նաև այսօր մեծամասշտաբ մի նոր նախաձեռնության մասին է հաղորդվելու, վարչապետը սակայն մանրամասներ դեռ չի հրապարակել, միայն նշել է, որ նորից կապված է Արցախյան պատերազմում զոհերի հիշատակը հավերժացնելու հետ։ Նշեմ, որ այսօր մի շարք այլ միջոցառումներ են նախատեսված, մասնավորապես մոտ 2 ժամից նախագահի նստավայրում կմեկնարկի ամենամյա պարգևատրման արարողություն, պետական պարգևներ, կոչումներ, ենթադրաբար այս անգամ եւս այսօր եւս այս միջոցառման առանցքը կլինի Արցախյան պատերազմի մասնակիցների հիշատակը, ոգեկոչել մոտ 5 տարի առաջ այստեղ այս հրապարակում անկախության 25-ամյակին անցկացվեց թերևս ամենախոշոր զորահանդեսը անկախության շրջանի և այստեղ ներկայացվեց հայկական զինուժի ողջ ներուժը, այսօր եվս զինծառայողները
ինչ որ միջոցառման մասնակցելու են, նախատեսված է ուժային կառույցի ներկայացուցիչների քայլերթ մայրաքաղաքի տարբեր փողոցներում եւ բանակը եւս հաղորդել է, որ զինված ուժերի ստորաբաժանումներ նույնպես կմիանան այս միջոցառման, այլ պաշտոնական մակարդակով նշվող այլ միջոցառման մասին չի հաղորդվել եւ թերեւս նաեւ առավոտյան եռաբլուրացներ, որ քիչ առաջ արդեն հաղորդեցինք։ Ուսուն հիշեցնեմ, Կարլեն Ասլանյանն էր հաղորդում Հանրապետության հրապարակից։ Երեսուն տարվա անկախություն, ինչ երազանքներ ունեն հայաստանցիները և որն է իրականությունը։ Ուրախ եմ, որ Հայաստանը անկախ է, դի հաստատ առաջինը, մենք որ կարանք էլ ավելի լավ լինի։ Ո՞ւմ է պետք հաստատ ինչ-որ մեկ իշխանության տակ լինի։ Ձեր պատկերացրած անկախ Հայաստանը ո՞նց կլիներ, ո՞նց եք ուզում լինի։ Ո՞նց։ Որն ենք շատ հզոր, ոչ մեկից կախում չունենան։ Ինձ այդքան է։ Ես իմ գործը կբնեմ, լա։ Լավ կլներ, որ ճիշտ քաղաքականություն տարվեր։ Թեկուզ հենց Ղարաբաղյան հարցը ի սկզբանե լուծվեր, հիմա սրանք չէր լինի։ Անկախությունն էս բանը բոլորն են ուզում։ Այ հիմա այն ջահել երեխեքին հարցնում ես, ասում գնանք առաջի դաբրիկ, այ դա անկախությունն է ուզում։ Ոչ մի բան չունի Հայաստանը։ Իր անկախությունը Հորդամիցյան բաժանակ ավել լավ է եղել։ Ամեն ինչ ավել լավ է, գիտեիք արդյունաբերություն, ինչ արդյունաբերություն ունես Հայաստանը։ Չորրորդ տեղն էր գրավում ռեսպուբլիկաների մեջ։ Բելարուսիայից, Ուկրաինայից, Ռուսաստանից հետո չորրորդ տեղն էր իր արդյունաբերությունը։ Իսկ հիմա արդյունաբերություն ունես 30 տարվա մեջ։ Արդյունաբերություն, թալան է կերել են բոլորը։ Շատ տեղ ունի դեռ անկախ դառնալու համար։ Մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Մենք ճանապարհի վրա ենք, բայց հլը շատ ժամանակ է պետք, էլի այդ միով չի գնի։ Մենք ընդամենը դուք ասեցիք 30 տարվա անկախությունը քիչ է հլը։ Բայց կարևոր քայլը իմ կարծիքով արված է։ Մենք ունենք ամենաընտիր ճահելությունը, որոնց վրա ես նույնիսկ մեր ծերունդը չէ եկող։ Իմ ծերունդից հետո 16-15 տարեկան երեխաներ, ինչքան մենք տեսնում ենք, շատ կրթությանն են նվիրված, ուզում են հասնել շատ բանի, այդ շատ կարևոր է ինձ թվում։ Այս տարի ուղղակի ցենց ականհայտ կերպով պարզ դարձավ, որ մենք ուղղակի անկախ չենք։ Մենք կախված ենք գերտերություններից։ Դե ես ռուսամետ եմ, չգիտեմ ո՞նց է լավը, ինչ ես ռուսներին սիրում եմ։ Մի ավել լավ չէ։ Գերուջան, այդ պատերազմից հետո մենք սաղս բան ենք եղել էլի, սենց թևաթափ ենք։ Այդ պատերազմը տվեց բոլորի տունը քանդեց։ Հիմա թե իշխանավորները, կրեսլավորները ինչ են մտածում, ես չգիտեմ։ Անկախ երբ ա եղել երկիրը։ Եթե պետությունը իր ազգային անվտանգությունը չունի, դա հիմնական կարույցն է։ Ինձ որ ասում են ազգային, ասում են որ ազգի անվտանգությունն է, մենք չենք ունեցել ազգային անվտանգություն, ուրեմն պետություն չենք ունեցել։ Սեպտեմբերի 21-ի խորհուրդը ես առաջ ավելի ուրախ նշում ենք առաջ էլի, նախքան պատերազմը, հիմա ավելի երևի ապրումները շատ են, հույզերը շատ են, մտորումները շատ են, տենց է։ Դրականը մեր ժողովուրդն է, մեր ցավը տանը, մեզ ջահելությունը, գժվելու ջահելություն ունենք։ Իրա շնորհիվ է, որ ես երկրը չի կործանվում, մեր մարդկանց շնորհիվ է, երկրը չի կործանվում։ Առաջիկա օրերին կկայանա Էրդողան Պուտին հանդիպումը, ըստ հաղորդումների հարավ-կովկասյան տարածաշրջանում զարգացումները ևս կլինեն օրակարգային քննարկումների շարքում։ Տնտեսական խորացող համագործակցության զուգահեռ Թուրքիան ու Ռուսաստանը քաղաքական տարաձայնություններ ունեն, այդ թվում Ղրիմի հարցով։
Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահների միջև ամսվա վերջին կայանալիք հանդիպմանն ընթարաջ պաշտոնական Անկարան հայտարարում է, որ չի ճանաչում Ղրիմում անցկացված պետդումայի ընտրությունները։ Ղրիմում պետդումայի ընտրությունները, որոնք անց են կացվել 2021-ի սեպտեմբերի 17-ից 19-ը, Թուրքիայի համար որևէ իրավական ուժ չունեն, ասված է Թուրքիայի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Հայտարարությունում Անկարան նաև հերթական անգամ շեշտել է, որ ճանաչում է Ուկրաինայի տարածքը այն ամբողջականությունը և անօրինական է համարում Ղրիմի բռնակցումը։ Մոսկվայի և Անկարայի միջև առկա քաղաքական տարաձայնությունները, սակայն, որոշարումով փոխհատուցվում են խորացող տնտեսական համագործակցությամբ։ Այսպես 2021 թվականի հունվարի 1-ից սեպտեմբերի 19-ը Գազպրոմը Թուրքիային մատակարարել է 23 միլիարդ խորանարդ մետր գազ, ինչը ռեկորդային ցուցանիշ է այս ժամանակաշրջանի համար։ Երեկ այս մասին հայտնել էր Գազպրոմը, հավելելով, թե սա պատմական ռեկորդային ծավալ է այս ժամանակահատվածի համար և 153% ավելի է, քան մատուցվել է 2020 թվականին, ասված է Գազպրոմի հաղորդագրությունում։ Ընկերությունը նաև հայտնում է, որ Մոսկվան և Անկարան բարձր են գնահատում Կապույտ հոսք և Թուրքական հոսք գազատարերի աշխատանքը, որոնք Սև ծովով ռուսական գազը տեղափոխում են սպառողներին։ Անցած տարի մասնավորապես ոլորտի փորձագետները գրում էին, որ Թուրքիան հրաժարվում է մեծ ծավալներով ռուսական գազ գնել, իրավիճակը փոխվել է այս տարվա սկզբին։ Երկու երկրների միջև համագործակցությունը առաջիկա օրերին Ռուսաստանում քննարկելու են Թուրքիայի և Ռուսաստանի նախագահները։ Երեկ Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հաստատել է տեղեկություն այն մասին, որ պատրաստվում է Թուրքիայի նախագահի այցը Ռուսաստան, հավելելով, թե սպասվելիք բանակցությունների օրակարգում կլինեն երկում շատ բազմակողմանի հարցեր, ինչպես նաև Սիրիան և տարածաշրջանային այլ հակամարտություններ։ Անցած շաբաթ Ռոյթերսը հղում անելով աղբյուրներին հայտնել էր, որ Էրդողանը սեպտեմբերին կժամանի Սոչի, Սիրիայում, մասնավորապես Իդլիբի շրջանում ստեղծված իրավիճակը քննարկելու համար։ Օգոստոսի վերջին Էրդողանը հայտարարել էր նաև, որ Ռուսաստան կատարելիք այցի ընթացքում մտադիր է Պուտինի հետ քննարկել S-400 զենիթահրթիռային համալիրների երկրորդ գունդը գնելու մանրամասները։ Անկախության 30 տարիների ժամանակագրությունը, դուք հետևեք Ազատության անդրադարձին, մենք կհանդիպենք լուրերի հաջորդ եթերաժամին 12:00-ին։